Իհարկե, հիմա եկեք մի որ մասնագիտություն ենք խոսում, քանի որ սա ես վեբինարի ժամանակ եմ մի քանի research եմ արել, վեբինարին չեք մասնակցել, մի քանի բան ասեմ, որ ամբողջ աշխարհում առաջարկը կոնկրետ project manager-ների, հա, 7084 project manager-ը, հա, այսինքն առաջարկ ասելով հասկանում ենք այն մարդիկ, ովքեր առաջարկում են իրենց աշխատանքը որպես project manager-ներ, բայց մյուս կողմից կամպանիաների դիմենդը պահանջարկն է, 46000, սա ընդհանուր ամբողջ աշխարհում արած հետազոտությունն է ու եթե տեսնում ենք մոտ 6 անգամ գերազանցում է, էլի, պահանջարկը, այսինքն ինչքան էլ մենք տեսնում ենք, ինչքան շատ մարդիկ են ուզում մեր շրջապատում եւ ամբողջ աշխարհում շատ պոպուլյար ոնց որ մասնագիտությունն է, այնուամենայնիվ մյուս կողմից էլ կամպանիաներն են, պրոյեկտները շատ են ու պահանջարկը շատ մեծ է, то есть այս պրոպորցիայով սա 17-27 թիվ 10 տարվա կտրվածքով forecast են արել, անհատեսել են, թե ինչքան project manager-ի աշխատանքի կարիք է լինելու ըստ ոլորտների ու եթե տեսնում ենք առաջի ոլորտը դա manufacturing and construction-ն է, շինարարություն եւ արտադրություն մոտ 9.7 միլիոն աշխատատեղ կանխատեսվում է որ 10 տարվա ընթացքում լինել է ու եթե տեսնեք երկրորդ սա ամենամեծ ոլորտն է որտեղ որ project manager-ները են դե հասկանում ենք նույն հիմնականում եւ ավելի շուտ էլ հա սրանից մի 50-60 տարի առաջ էլ հենց project manager-ի գործը նես չի եղել որ մի անգամից IT-ում է project manager-ություն արել հիմնականում սկսել է production-ի ոլորտից արտադրության այդ հա այստեղ ընդհանուր է project manager-ների այ հիմա թե առանձին երկրորդ տողը նայում ենք IT-ի ոլորտում պահանջարկը մոտ 5.5 միլիոն աշխատատեղ է բացվում, ստեղ ավելի շատ գնում է հենց agile waterfall-ը, չէ, այո, որովհետև construction-ի ոլորտում լրի waterfall-ը ու production-ի ոլորտում էլ ա եղել waterfall, դա սկսած Henry Ford-ից սկսած այդ Gantt chart բան, այնտեղ տարբեր տենց մոդելներ կա waterfall-ում, որ իրանք հենց ժամանակվանից ճապոնական արտադրական process-ներում օգտագործել են Toyota-ն, հա, ու տենց ինքը տենց մշակվել, լավացել է, ու տենց կամած եկել մտել է IT ոլորտն է, չի որ ծնվեց այդ project management-ը IT ոլորտում էլի, ընդեղից է եկել, բայց այս թվերը ուղղակի մի հատ sense բան եմ հանել PM-ների աշխատավարձերի համեմատությունը ըստ երկրների։ Ինչի եմ սա կարևորում, որովհետև որ project manager մենք այսօր կոնկրետ այսօր մի քանի 3 հոգի մեր կամպանիայից իմացա դուրս են գալի ու ոչ թե իրանք գումարի համար են դուրս գալի, այլ որ հարցնում ես համարյա նույն գումարն են առաջարկում, full remote աշխատանքի են անցնում, այսօր շատ մարդիկ գնում են դրան, то есть մեր մոտ էլ արդեն սկսել են ինչ-որ sense ընդվզումներ մեր ծրագրավորողները, որ թողեք remote աշխատենք, այսօր մանավանդ COVID-ից հետո արդեն sense լրիվ մարդիկ հասկացան, որ դու հանգիստ կարող ես նստել, տանից նորմալ աշխատել, նորմալ թիմ ղեկավարել, տարբեր գործիքներ կա, որոնք օգտագործելու եք ու տանից ղեկավարեք։ Դրա համար կոնկրետ project manager-ի գործը դուք նայելու եք ոչ թե Հայաստանում, այլ ես ձեզ ձևերը ցույց կտամ LinkedIn-ում կարևոր keyword-երով որ բան անեք, ձեզ օրինակ ինձ հետաքրքիր էր Բերլինում, ինձ անընդհատ Բերլինից օֆերներ էր գալի, անընդհատ ինձ հետաքրքիր էր, այնտեղ մի քանի աղջիկ ունեի ծանոթ, որ աշխատում էին, աշխատանքային պայմանները շատ լավ էր։ Ու այդ keyword-երով դուք սկսում եք ստանալ, որ երկիր, որ ուզում եք գնաք աշխատելու ու լրիվ remote եք աշխատելու, то есть նայած կարող այնպես լինի, որ մի 3 ամիս ընդեղ հետո հետ գաք 3 ամիս տեղ, հետո լինում է, որ kick-off մի հատ meeting են անում, մի 3 ամիս իրար հետ աշխատում են, իրար ճանաչում են թմով, հետո ծրվում են ամեն մեկը իր երկիր ու սկսում են կպնել online աշխատել, սենց էլ են անում, էլի, բայց տարբեր մոդելներ կա, որ fully մնում են remote Դավիթը որ գնում էր այդ կամպանիա full remote էր ծրագրավորողները չգիտեմ հնդիկ էին բան ինչ-որ տարբեր երկրներից լրիվ օքեյ է դրա համար կարևոր է որ ասենց ավելի լայն նայեք ու Բերլինում լսի տենց մի էլի 3-ից 4000 եվրոյի կարգի բայց full իրանք կետ լրիվ insurance ամեն ինչ դու ամեն իրավունք ունես այդ երկրում մենակ ընտրություններին մասնակցելու իրավունք չունես դու լրիվ լիարժեք համարյա քաղաքացի ես ու ոչ միայն դու այլ ամբողջ ընտանիքդ remote աշխատանք այս one football-ը տանում էր այնտեղ ամբողջ ընտանիքով
Պրոստը ես չէի կարողանա այդպես, բայց եթե օրինակ remote-ը ինձ հարմար է։ Մի կողմից հարմար է, մի կողմից չէ, նայած ով ինչ խառնվածք ունի, էլի։ Remote աշխատանքը դա կուլտուրա է, այդ ամեն մարդ չի կարողանում, դա դժվար է, որ դու ինքդ քեզ մի հատ այնպես դիսցիպլինա բան ես, որ եթե դու տանն ես, բայց դու աշխատանքի ես։ Պետք է կարողանաս կառավարես քո օրը, էլի, այլապես դու կաշխատես ոչ թե 8 ժամ, այլ 24 ժամ, եւ բոլորս էլ մի պահ աշխատել ենք, չէ՞, COVID-ի ժամանակ գործը վերջանում էր, բայց էլի քեզ դիմում էին, բայց չէիր կարող չպատասխանել։ 24 ժամ աշխատում ենք։ Վերջը հիմա երկրների մասով տեսեք ամենաբարձր վարձատրությունը բանում է US-ում, հա։ Նո Ավստրալիայում էլ է բարձր։ Հա։ Մի հատ էլ sense բան կա, այս Glassdoor-ը ծանոթ է, ձեզ հայտնի ինքը բան է, շատ մեծ survey-ներ անում, շատ հայտնի պլատֆորմա, հարցումներ անում։ IT project manager-ի աշխատավարձը, տեսեք, այս բոլորը Ամերիկայում է, բայց արդեն ըստ position-ների $101,000 per year տարեկան։ Ուղղակի project manager-ին ավելի ցածր է, senior project, հետո կապած seniority-ից, էլի, то есть դու senior ես, middle ես, junior ես, հա, դրանից կախված էլի տենց, բայց ընդհանուր առմամբ սա, բայց միշտ իմացեք, որ հաստատ IT-ում նույն project manager-ը, որը middle մակարդակի է եւ ոչ IT-ում էլի middle մակարդակի, IT-ում ավելի բարձր է վարձատրությունը, էլի։ Այստեղ էլի մի հատ ուրիշ կայքից հանեմ top այն երկրներն են, որոնք բարձր են վարձատրում project manager-ներին, էլի Այստեղ բանն է, Շվեյցարիան, Ավստրալիան, նո Ամերիկան էլ կա, այսինքն էլի հանգիստ US կարակ նայեք, էլի։ Չնայած ամեն երկրում էլ կարակ նայեք, որովհետև working language-ը պալուբումու անգլերենն է, դու խնդիր չունեք, էլի, այսինքն ընդհանուր կարակ։ Մեկ էլ մտածեք, օրինակ, եթե ինչ-որ relocation-ի պլաններ ունեք, այդ ուղղությամբ այդ երկրներում նայեք, էլի, դուք երբևիցե չեք սահմանափակվում մեր Հայաստանի շուկայով, որտեղ շատ փոքր է մեր շուկան, то есть կան գիգանտ IT կամպանիաներ, բայց ընտրությունը շատ քիչ է, նենց ավելի մեծանում է, էլի։ Այս 21 թվականից TAFE-ից եմ հանել աշխատավարձերն ամիջին Հայաստանում, ծրագրավորողներին ամենաբարձրը ոնց տեսնում եք, բայց հաջորդը product կամ project management-ն է, 544,000 դրամ, այս միջին աշխատավարձերն են, էլ իհարկե այս Հայաստանում բնականաբար, որը օքեյ է։ То есть դուք եթե ընդունվեք աշխատանքի, դուք ընդունվեք որպես assistant, որը հա ինչ որ կամ associate project manager, Եթե ձեր բախտը բերի, որ ձեր project manager-ը ուժեղ լավ մասնագետ լինի, բավականին էլի բան կլինեք, էլի մի հատ էլ ոնց որ գործի մեջ էլ այդ ամեն ինչ որ սովորել եք կօգտագործեք, իրանից էլ էլի ինչ որ բաներ կվերցնեք, ուզում ասեմ, որ չնայած նախորդ խմբում ընդունվեցի որպես project manager, այլ ոչ թե associate project manager, էլի աղջիկը մի քիչ փորձ ուներ, բայց փորձ չունեցողի համար դուք պետքա պատրաստ լինեք ու այդ օքեյ է, որ դուք մտնեք junior որպես, դա լրիվ նորմալ է, որտեղ նայում են պորտֆոլիոին, հարցնում են ինչ պորտֆոլիո ունեք, ինչ պրոջեկտներ եք արել։ Մեր ստեղի որ արեցինք, այդ երեխեքը դա որպես պորտֆոլիո իրանց մոտ ավելացրեցին այս պրոյեկտները, որ արեցինք, էլի դասերի շրջանակներում, որ գոնե էլի պատմե, որ այսպես բան ենք արել, ծրագրավորողների թիմ ենք ղեկավարել, որտեղ երևի գիտեք, որ թեք 42-ում մենք ծրագրավորման խմբեր ունենք, ծրագրավորող երեխեք ունենք, QA ունենք, UI UX-ի, իրանք էլ կպնում են ու ոնց որ դուք որպես project manager իրանք կառավարում եք, որ գրեն, որտեղ կոդ գրեն, որովհետև մենք հա ինչքան էլ սիրում նախագծենք, այս product-ը իր մարքեթինգային strategy-ին եւ այլն, վերջապես մենք IT project management ենք սովորում, պիտի սովորենք ոնց այս ծրագրավորողներին կառավարենք։ Ծրագրավորողներին կառավարելը այդ մի հատ ուրիշ պատմություն է, այդ մի հատ շատ բարդ, չեմ վախացնում ձեզ, բայց իրենք մի քիչ ուրիշ ձև են, իրանց հետ պետքա գտնեք խոսելու ձև, լեզու, իրանց նման պետքա լինեք, էլի, Դե դու գաք ինձ մեր սենյակում տեսեք չեք ճանաչի, ես իրանց հետ իշում բասկետբոլ եմ խաղում, ես իրանց հետ կարող կանգնեմ դրսում ծխեմ, մեկ էլ կարող ասեն խաղան, կրվեն,
գնան գրազա ու ես զգացի թե ես դա չանեմ, իրանք գործ չէին անում, то есть ես կաղալիք գործեր բարթեմ իրանք գլխին, իրանք չանեն։ Այն փոքր երեխեքին ո՞նց է, որ ասես ամեն ինչ ուզում ես իրանք նման, իրանք լեզվով խոսած, իրանք տենց են, մեկ էլ առավոտ կարող գնամ, տեսնեմ բոլորը ասես շարված նստած PlayStation է խաղում սենյակում։ Ու դա օքեյ է, ես ում հարցնում եմ, իպամում երեք բավականին սերվիսի տանից երեխեք կային այն օրվա խմբում բոլորը բողոքում են էլի project manager-ները որ PlayStation-ը սենյակում դրած ու ղեկավարությունը ինքը բան չի ասում։ Նույնը մի տղայել ունենք Ամերիա բանկից է եկել, Ամերիայի IT բաժին ունեն իրանք շատ մեծ, բավական Ամերիային, բայց Ամերիային բավական մեծ է ու բավական դաժե ուզում է փոկվի ինչ որ առանձին կամպանիա դառնա։ Ձերն է փոկ, հա? Ագբա թե լիզինգը թե Ագբան։ Ագբան, հա։ Չելերը դե ժամանակ է որ ապրել բիզնես թիմը, հիմա այդ կամպանիա է առանձնացել։ Հա, այդ տղան պատմել ասում էր բոլորը տենց սպասարկողները կարգուկանոնով համապատասխան հագուստով բան ասում ենք ինչ ուզում անում էինք table tennis-ը դրած, PlayStation-ը դրած, բան ասում նենց էին մեզ նայում որ մենք դեռ ազատ գրաֆիկով իրանք ուժ ձև են ըստ իրանց է պետքա կարողանանք աշխատեք էլի Ես չգիտեի օրինակ որ PM-ն էլ associate project manager-ը իհարկե լինում է ես գիտեմ մենակ product manager այդ մեր կամպանիայում է տենց այդ մեզ չի որ մեր մոտ եթե տենց է որ ամենտեղ հա իհարկե որովհետև ցանկացած կամպանիա ինքը ուզում է աճացնի ու ուզում է ոնց որ մի հատ back запас, այսպես ասած, հա, մեկին ունենա, որ հանկարծ եթե project manager-ը դուրս գա եւ փոխարինելիության հարց լուծի, էլի։ Դրա համար միշտ էլ ունենում են, էլի։ Ու ինչ են վերջապես հասկանանք ինչ են այսքան վճարում էլի project manager-ներին, որովհետև իրական այդ պրոյեկտի successful լինելը, հաջողակ լինելը կախված է շատ բաներում է կախված project manager-ից, որովհետև նայեք, կարանք մենք senior developer-ներ ունենանք կամ մենակ այնց շատ փորձառու նորմալ թիմը լինի, բայց ինչ որ մեկ իրանց չկառավարի, իրանք լավ product չեն սարքի, то есть իրանք չեն կարող այդ կոդը թողեն, գնան պարտների հետ հանդիպման, որ հասկանան ինչ requirement-ներ հավաքեն, հա։ Շատ ժամանակ կամպանիաներ կային ավելի տարիներ առաջ, որ չէին կարևորում էլի project manager-ի դերը։ Դե կարևորը team lead-ն է, team lead-ը դա ծրագրավորողների team lead-ն է, որը որ senior ծրագրավորող է ու իր ասածն է ամենակարևորը։ Շատ ժամանակ իրան տենց բարձրացնում են ու կարևորում են team lead-ին, իսկ project manager-ին չէ, այն մի քանի տարիներ առաջ, բայց հիմա արդեն հասկացել են, որ ինչ որ մեկը կոնկրետ պետք է որ lead-անի այդ թմին, ուղղորդի, գնա խոսի կլիենտի հետ գա requirement-ները բերի, իր լեզվով բացատրի developer-ին, կլիենտը ինչ գործ ունի developer-ի հետ ինքը կոնտակտի դուրս գա, դա սխալ է։ Իհարկե այդպես բաներ լինում են, ինչ-որ կամպանիաներում լինում է, որ կա միանգամից զանգեն developer-ին, ասեն չգիտեմ, մի հատ bug կա, պետք է դզվի, դա սխալ է։ Իրական դա պետք է արվի project manager-ի միջոցով։ Ուսած էլ հետազոտություն կա, որ 32%-ը տեսեք ասում են հարցվածների 32%-ը ասել են, որ fail անում պրոյեկտը հենց ուրեմն poor վատ management-ի պատճառով։ 68%-ը որ չեն հասցրել deadline-ին, budget-ին, հա, մենք սրանց մասին առանձին ամեն մեկի մասին կանցնենք, target-ին չեն հասել, scope-ին չեն հասել, մեծ մասը, տեսեք 97%-ը հացվածները ասել են, որ բիզնեսը հավատում է, որ project management-ը, ընդհանրապես project manager-ները կարևոր է այդ ամբողջ պրոյեկտի success ունենալու համար, հա, ու սենց մի քանի էլի թվեր ես ձեզ ուղարկելու եմ սլայդերը, ինչ որ բաներ, եթե չհիշեք, նորից կկարդաք։ Так, մենք ինչև քանիսն ենք դասանելու 2 ժամ 8-ին ենք, չէ՞ սկսել։ Ես մի առաջարկ ունեմ, կաղա ուզենակ այսօր մենք մի քիչ սահմանափակ, քանի որ ուշ սկսեցինք, կես ժամ շուտ վերջացնենք, գոնե 9:30։ Հաջորդ դասին մի օր մենք կես ժամ ավել կանենք, որտեվ 8-ը շատ ուշ էր, էլի, ես գիտեմ մեր երեխեքից որոշները խնդիր ունեն, էլի, կես ժամ շուտ ավարտենք։ Ես տենց հիմա պատմեմ ձեզ ընդհանուր այս կուրսը ինչի մասին է։ Ինչ ենք սովորելու։ Նախ որպես առաջին մոդուլը դա introduction-ն է, բարձրաց, տեղ քիչ ավելի հեշտ է, ամենահեշտ մոդուլն է սա։ Ինչ է IT project-ը, կոնկրետ ինչ է project manager-ի ռոլը, իր հմտությունները, իր value-ները։ Հետո պետքա տարբերությունները իմանաք ինչա project, ինչա portfolio եւ ինչա program։
դրանք տարբեր բաներ են, նույնը չեն, էլի, որ տարբերեք։ Հետո project management-ի մեթոդներն ենք սովորելու։ Դրանցից է օրինակ Scrum-ը լսած կլինեք, դրանցից է Kanban-ը։ Շատ մարդկանց մոտ, որ ասում են IT project management կամ ասում են agile project management, հասկանում են, թե դա միայն Scrum-ը։ Շատ տեղեր լսած կլինեք, հա, Scrum-ի սերտիֆիկատներ էլ կան տարբեր, հա, բայց ինքը մենակ Scrum-ը ընդհանրապես մի հատ տեսակ է Agile Project Management-ի։ Մենք այդ բոլոր տեսակները անցնելու ենք, ինչի, որտեղ օրինակ կարող է մի կամպանիա մտնեք Scrum-ով չաշխատեն, Kanban կամ XP programming կա, տարբեր ուրիշ էլի մեթոդներ կա, որ դուք բոլորը իմանաք։ Զուգահեռներ անդադ անցկացնել են waterfall-ի հետ, որ էդ էլ իմանաք, որտեղ մարդ ես կարող մի կամպանիա գնաք, որ waterfall չնայած հավատս չի գալի, որ IT-ում waterfall-ով սուտքի անում, բայց որ դուք իմանաք, էլ որ այսինչ բան է, այսինչ activity-ն ստեղ սենց հարվում, waterfall-ում սենց։ Այդ մեթոդները կուսումնասիրենք, ստանդարտները life cycle project-ի ու նաև product-ի, ասեմ, որ որոշ բաներ սենց mix եմ արել, բացի project-ի կա product management-ի կոմպոնենտներ էլ կան, էլի, որովհետև ինքը ինձ շատ հոգեհարազատ է, էլի, product management-ը նաև, որոշ բաներ մտցնել եմ նաև product-ի, որովհետև երեխեք Հայաստանում եւ ընդհանրապես ամբողջ աշխարհում շատ է մի քիչ այդ պաշտոնների բանը շատ լղոզված է, օրինակ նույն գործը, որ դու այս կամպանիայում անում ես, կարող է լինես product manager, բայց կարող գնաս մի հատ ուրիշ կամպանիա, այդ position-ի անունը լինի project manager։ Ինքը շատ ցենց բան է, դրա համար պետք է պատկերացնեք, то есть product management-ը նաև որ դու product-ը սարքում ես 0-ից, ունես դու քո vision-ը, դու ունես պլանավորված ուր ես հասցնելու, դու research-ներ ես անում, որպես product-ի ղեկավար, հա, դու ես requirement-ները տալի։ Բայց երբ որ այդ product-ը արդեն պատրաստ է, սկսում են այդ product-ի հիմքի վրա տարբեր project-ներ անել, այսինքն ինչ որ օրինակ մեր մոտ, հա, ինչ որ չգիտեմ, գույներ, լոգո, չգիտեմ, ինչ որ դիզայն փոխում են, բայց տակից ագրեգը իր back-end-ը նույնն է, то есть data-ն որ դեից գալի լցումը նույնն է, ու տարբեր պրոյեկտներ են անում, տարբեր պարտներների հետ, то есть արդեն product-ը կա, դրանով են իրանք տարբերվում, բայց օրինակ եթե գնաք մի կամպանիա, որտեղ միանգամից հենց կլիենտի պահանջով 0-ից product եք սարքում, այստեղ ոնց որ համ product manager եք, համ project։ Դրա համար որ այդ տարբերությունները հասկանաք ու աշխատանք փնտրելիս չպիտի էլի նայեք մենակ position-ը, անպայման նայում եք ինքը ինչա անում, իր responsibility-ները, ըստ դրա կհասկանաք դուք կարողանաք դա անեք, թե չէ, էլի։ Product ասեցի life cycle-ի մասին էլ կխոսանք, տարբերությունն է շատ կարևոր agile-ի եւ waterfall-ի, այդ principle-ները, mindset-ը, իրանք agile-ի ոնց որ հիմքերն են, էլի, հենասյուններն են, որի վրա այդ agile-ը կառուցվել է դրանք։ Հաջորդ մոդուլը stakeholder-ների engagement-ն ու management-ն է։ Դուք որպես project manager-ներ այդ շատ կարևոր բլոկ է ու սա առանձին մոդուլ է։ Ոնց եք աշխատում stakeholder-ների հետ, ոնց եք իրանց ներգրավում, ինչ ձևերով եք իրանցից վերցնում requirement-ները, որտեվ շատ կարևոր է, որտեվ կարող այսօր ինչ-որ բան ուզեն, հետո մի շաբաթ հետո կամ մի ամիս հետո ասեն մենք տենց բան չենք ուզել։ Просто դες օրինակներ եմ կարա լինի։ Կարող այսօր մի բան ուզի, մի շաբաթ հետո ուզի փոխի այդ իրավը, հա։ Կարող ասես, ես ինչ բանը սարքել եմ, ուզում եմ դեմո անեմ, ուզես meeting, կարող չհամաձայնվի, կարող չուզի, կարող ժամանակ չունենա stakeholder, կարող դե կանես լրիվ կվերջացնես, հետո դեմո կանես, բան, բայց ջալումը տենց չէ, էլի, ասում եմ դու փոքր չանքերով աշխատի, փոքր չանքերով դեմո արա, հավաքի feedback-ը։ Դրա համար շատ կարևոր է շատ նուրբ պահա, որ stakeholder-ի հետ դուք ճիշտ աշխատեք, որ ամեն իր ասածի տակ կոպիտ ասածին կստորագրի, բայց իհարկե չենք հեսա կտեսնեք մանիֆեստոներից, որ դոկումենտացիան այդքան չի կարևորվում agile-ի մեջ, մեր իրավաբան աղջիկը ձեր մոտ երևի ամեն ինչ sense պունկտերով, կոնտրակտները, բան, չէ, agile project waterfall-ի մեջ հա, որտեղ օրինակ կարող են կոնտրակտ կազմելու վրա մի 3 ամիս ծախսեն, որ negotiation-ներ, կոնտրակտի կետեր, նորից վերանայում եւ այլն, draft contract եւ այլն, agile-ի մեջ այդքան չի կարևորում, ասում եմ stakeholder-ի հետ հարաբերությունը ավելի կարևոր է, քան այդ կոնտրակտը, որ մեջը կետեր կա։ Ու իրոք այդ relationship-ը ավելի կարևոր, հատկապես IT-ում, որ sense ամեն ինչ այնքան արագ է փոխվում, որ it's okay, կա զանգի ինչ-որ բաներ ասի փոխեք, դուք պիտի welcome անես այդ change-ը։ Այդ իր պրինցիպներից մեկն է, էլի agile-ի
Stakeholder-ների մասով հա, տարբեր օրինակ ինչ ռադիատորներ, information radiator-ները ով եք իրանց աշխատելու, ինչ գրաֆեր են իրանք ցույց տալու։ Երբեք ձեր բանը, ձեր պարտները ոչ նայելու ձեր ջիրան բան ա երեխեք։ Այս պրոյեկտները կառավարելու գործիք է, որպեսզի թուղթ ու գրիչով բլոկնոտի մեջ չգրենք, որ այս task-ը ունենք, այն task-ը ունենք անելու, կա ջիրա նման իհարկե էլի տարբեր Asana կա, չգիտեմ, Notion կա, ClickUp կա, տարբեր պլատֆորմներ, որի միջոցով կարելի է task-երը կառավարել, բայց ամբողջ աշխարհում ամենաշատ տարածվածը ջիրան է։ Դուք ջիրայով աշխատելու եք ձեր պրոյեկտների ժամանակ, так что կամաց-կամաց սովորելու եք ջիրային ու իր ոնց որ feature-ները։ Հա, ինչ ասում, դու պարտորեն չես ցույց տալու ջիրայով, նայ, այսքան task-եր ունենք, այսքանն է մնացել, որ անենք, չգիտեմ, այստեղ բլոկեր ունենք։ Ոչ մեկ այդ ժամանակը չունի։ Դրա համար դուք գոյություն ունեն information radiator-ներ, որոնց միջոցով տարբեր ավելի վիզուալ գրաֆեր, ավելի ինչ որ աչքին ավելի զարնվող արագ, որովհետև այդ մարդիկ շատ զբաղված մարդիկ են պատվիրատուները ու իրանք շատ արագ ուզում են ստատուս, օրինակ իմանան ուր եք հասել, ինչ velocity ունի, ինչ արագություն ունի թիմը օրինակ, հա, ու պլյուս դեմոները, ու մեկ է requirement gathering-ը, requirement-ների հավաքելը, տարբեր տեխնիկաներ կա, տարբեր միտինգներ կա, ոնց եք ֆասիլիտացնում, ընդհանուր միջև ոնց եք իրանց խաղացնում, մոնոպոլիայի փողերի բաժանումով, այնց հետաքրքիր խաղեր կա, կսովորացնեմ ձեզ, կարողանում ես օգնես stakeholder-ին, որ ինքը prioritize անի feature-ները, որովհետև նայեք, ասենք թե 5 հատ feature է դրած ու կա մի ամիս, ասում ես որն է ավելի կարևոր ձեր համար էլի, ասենք որ դու չես կարող լրիվ անել, էլի պետքա prioritize-ը հայերեն ոնց է, առաջնահերթությունները որ տա, ասում ես որն է ուզում, ասում եմ բոլորը ու as soon as possible։ Ես որ նոր եմ ընդունել, մեր պրոյեկտների ղեկավարներին որ խոսացնում էի, պրոյեկտների մասին պատմում էին, ասում ու այս լա product ա, այս լա product, բա երբ եք վերջացնել, ասում են as soon as possible, ոնց ասում էի, բա այդպես estimation-ներ չունեք, պլան չունեք, բա ասում չէ, stakeholder-ը մեր ղեկավարն է, մեր ամբողջ structure ղեկավարը։ Հա, նայ, լինում է որ դա լինում է կամպանիայի ներսում, օրինակ մեր դեպքում, այն ինչ որ մենք հիմա սարքում ենք, դրսից մեզ չեն պատվիրել։ Մեր ղեկավար, այսինքն մեր հիմնական բյուջետ տրամադրողը կամպանիայի ղեկավարն է, soft construct-ի ղեկավարն է, ինքն է իջացնում բյուջետը։ Ու ոնց որ ինքն է որ ասում է այս product-ն է պետք որ անենք, ուրեմն պետք է անենք ինքն է։ Կարա լինի նենց Արմինե, որ այդ stakeholder-ը լինի դրսից, մեր բարակայում ներսից է, դրա համար կա external եւ internal, բայց կապ չունի, ուզում է լինի external, ուզում է internal, իրանց հետ դի խոսելու ձև ունենանք։ Օդի մեջ դի խոսենք, պետքա դեմոներով, պետքա այդ radiator-ներով, տարբեր ես դրանք մանրամասն անցնելու ենք, էլի։ Այսինքն մենք կարող ենք հասկանալ, որ stakeholder-ը միայն պատվիրատուն է։ Չէ։ Միայն պատվիր, մենք շատ stakeholder-ներ ենք ունենալու, բայց ամենագլխավոր stakeholder-ը փող տվողն է։ Հա։ Բայց մենք ունենք օրինակ դուք ձեր կամպանիան իմ համար, իմ product-ի համար stakeholder եք, որտեղ դուք էլ եք մի Դաշտը developer-ը կարա stakeholder չէ։ Չէ, developer-ը չէ, developer-ը իմ թվում իմ developer-ն է, no։ Շահառունը, հա, շահառունը իրենք կարող տարբեր լինեն, կարող լինի կլիենտը, կարող է լինել օրինակ ձեր բաժինը, որ էլի շահառու է իմ product-ի համար, այդ support-ի բաժինն է, այդ AM-ների բաժինն է, project-ի իրականացման հարցը։ ինչ որ մի ձև կապված են իմ product-ին, այդ project-ին, հա, իրանք stakeholder-ը, բայց ամենագլխավորը հենց այդ requirement տվողն է, որ իրանց պետքա հնարավորինս իրանց միշտ մոտիկ լինես, որ միշտ ճիշտ requirement-ները բերես։ Մյուս մոդուլը team management-ն է, այս շատ կարևոր էլի մոդուլ է, որովհետև նայեք, ես երևի ինտերվյուների ժամանակ ձեզ բոլորիդ հարցում եմ, օրինակ ձեզ պատկերացնում եք, որ team ղեկավար եք, այդ շատ կարևոր կոմպոնենտ է ու դրա համար մի հատ մեծ մոդուլ ունենք, որտեղ որ դուք սովորելու եք ոնց մոտիվացնեք թիմին։ Որտեղ հասկանաք ինքը ինչ թիմի անդամները ինչ նիդեր ունեն, այդ Մասլոուի բուրգը որ կա, դրա վրա իրանք որ հատված ունեն, իրանք փողն է կարևոր, ինչն է մոտիվացնում, թե ոչ մոնետար բաներն են իրանք մոտիվացնում։ Այդ տարբեր տեխնիկաներ կա, դրանք սովորացնեմ, հասկանում ենք ոնց ենք թիմի performance-ը track-անում, velocity-ն ոնց ենք track-անում, ես չուսած արդեն բառեր եմ օգտագործում, որ դուք կամած մտնեք մեջը, velocity դա արագություն, դա չափվում է point-ներով։ Այսինքն թիմի ամեն թիմ ունի իր արագությունը, չէ՞։ Այդ նույն feature մի թիմը կարողանա ասենք թե develop անի։ Մի շաբաթում մի հատ ուրիշ թիմ կարող մի ամսում, ճիշտ է։
Այդ իրանց արագությունը, ոնց թրական է այդ արագությունը։ Հաջորդ մոդուլը project-ի planning-ն է, այս ամենամեծ մոդուլն է ու բարդոտն է, որովհետև նախստեղ կհամեմատենք ոնց ենք պլանավորում waterfall-ի ժամանակ, լրիվ ուրիշ ձև ենք պլանավորում, ոնց ենք պլանավորում agile project management-ի մեթոդներով, հա։ Դուք պետք է կարողանաք ռիլիզներ պլանավորեք։ Ռիլիզը գիտեք ինչա, թողարկում, որ ասենք մի հատ մեծ կտոր պատրաստ է develop-ա, թողարկեցինք արդեն մի հատ ենթադրենք կարա լինի դա մի ամսում կամ 3 ամսում կամ 2 ամսում դա release planning-ն է կա ավելի փոքր iteration-ներ դա կոչվում է iteration planning կամ sprint planning դրանք են կանցնելու ոնց այդ փոքր չանքերի բաժանենք թմի հետ ոնց estimation անենք ու sizing անենք այդ էլա տեխնիկաները էլի meeting-ի տեսակները օրինակ բան օրինակ planning poker տենց ինքը meeting-ի տեսակա, որտեղ ամբողջ թիմը հավաքվում է, բան են կանում, estimation են կանում, որտեղ եթե մենք estimation չանենք, չգնահատենք մեծությունը task-ի, մենք չենք կարող stakeholder-ին deadline տանք, կոնտրակտի մեջ գոնե մոտավոր ինչ որ deadline դնենք, budget դնենք, դրա հիման վրա նաև budget ենք, չէ՞ հաշվում։ Դրա համար estimation-ը շատ կարևոր է, այս շատ ցավոտ թեմա է, չեն սիրում developer-ները estimate անել։ Budget-ը վերջում է, որոշակի սկզբից իջացում է, հետո Չէ, սկզբից չի իջացում, նախնական, նայ, agile-ում անում ենք high level planning սկզբում։ Նայ, եթե համեմատենք waterfall-ի հետ, այդ մեր մյուս դասն է, ավելի ես դες նկարներով ցույց կտամ, էլի։ Waterfall-ի ժամանակ միացած մեծ մի քանի ամիս մենակ planning են անում, որտեղ հստակ sense այն որ 0.0-ից n կոմի թվերով ամեն ինչ հաշվում են, ու այդ ամեն ինչ մտցնում են կոնտրակտի մեջ։ Agile-ը ասում է այդքան ժամանակ մի ծախսի դու planning-ի վրա, դու միջև այդ 3 ամիսը պլանավորես, այդ պրոդուկտի պահանջարկ էլ չլինի շուկայում, իսկ ինքան արագ է IT-ն զարգանում, որ ասում է ավելի լավ է դու մի հատ փոքր պլանավորում արա 2 շաբաթվա համար կամ մի ամսվա համար, սկսի, հետո ցույց տուր բանին, stakeholder-ին, ինքը ինչ-որ feedback կտա, դրա հիման վրա մյուս feature-ը կանես։ Իհարկե agile-ը չի ասում ընդհանրապես կոնտրակտ պետք չի կամ ընդհանրապես planning պետք չի, պետք է ուղղակի փոքր չանքերով է planning-ը անում, էլի։ Դենց որովհետև եթե դու planning չես, դա քաոս կլինի։ Մի պահ օրինակ իմ թիմը junior երեխեք էին ու planning չէի կարողam սրանց հետ անել, որտեվ չէի velocity-ն անհայտ էր, իրանց արագությունը հələ չգիտեի, նոր թիմեր էլի, ոնց որ sense քաոս լիներ, ես չգիտեմ, ես այս շաբաթ ինչ եմ տալու, ինչ feature եմ տալու, հələ չգիտեի ես իրանց արագությունը, ոնց որ պլանավորում չես անում, կյանքում էլ, չէ՞, մեր անելիքներն էլ, որ ինչքան պլանավորված անում, քան ավելի շատ բան ենք հասցնում։ Ու այս estimation-ը իրանք չեն սիրում, այսինքն ծրագրավորողները իրանք չեն սիրում, իրենք սիրում են տենց դե հա, գիտես, բան ու տենց ինչ որ relax վիճակն է, բայց դու որպես project manager պետքա դնես, որ պետքա deadline լինի, պետքա ճիշտ estimation տակ։ Հետո մեկ էլ կարող է հարցնեք, բա որ սխալ տա estimation-ը, ասենք թե չգիտեմ, մի օրվա գործ է, ասի 5 օրվա գործ է։ Ու մենք էլ որպես project manager, հա, սիրում է։ Բոլոր, հա, բոլոր բնակարան, հա, դե տենց հա, համ deadline են դրանով մեծացնում, համ էլ գինն են մեծացնում, այդ նորմալ է, բայց գոյություն ունի team lead, որի հետ դու կարողանում ես մի հատ validate անես, լսի ասում ես, այսքան է թիմը գնահատել, ինչ ես կարծում, իմ համար մի քիչ կասկածելի է, էլի կարող է մի հատ վերանայես։ Okay, ես դրա պատասխաններն եմ։ Մեր մոտ է team leader-ի ղեկավար կա մի հատ, տեխնիկական ղեկավար, քանի որ նայեք երեխեք, մենք project manager-ներս մեծ մասամբ տեխնիկական background չենք ունենում, այսինքն մենք այդ տեխնիկական մասը, այդ գործի, այդ կոդ գրելու կամ չգիտեմ դրա տարբեր նյուանսները մենք չգիտենք։ Կարա մեզ ճիշտ, բայց մի հատ բան էլ ասեմ, թե երկար ժամանակ դու դրա մեջ ես, որտեղ միևնույն task-ը, ասենք թե sign-in-ի page-ը։ Դու մոտավոր գիտես իրան, որտեղ էլի է կարել դրանից, դու չի կարա քեզ կանգնի ասի 5 ամսվա գործը, sign-in-ի page-ը կամ sign-up-ի։ Եթե դա արդեն դու ունես ինչ-որ Okay, երեխեք, բոլորսը մեծ կամպանիայում է, բայց էր ասած տեխնիկական։ Այդ ղեկավարների ղեկավարը, հա, մեր մոտ engineering edit-ներ engineering director միշտ ինչ որ իրանց գլխին ինչ որ մեկը պետք է լինի կամ եթե չէ, եթե դու կասկածում ես, կոնսուլտանտ կարա հրավիրեք դրսից։
կամ ինչ ժամանակ խորհուրդ հարցնելու, բայց եթե լինի engineering director, այդ team leader-ի բոլոր դրանց ղեկավարը ավելա։ Ես իրանց հետ շատ լավ հարաբերություններ եմ պահում այդ engineering director-ների, որ շատ լավ հարաբերություններ եմ պահում, հատուկ, որ հանկարծ ինչ որ բան շտկի team lead-ն էլ արդեն իմ համար կասկածելի բան է ասում, գիտեմ որ էդիկը կա էլի, իրան ու այդ տեսակ մարդիկ, իրանք մի տեսակ էթիկայի այդ բաները էլ, այսինքն այդ խաբել, մի քիչ ուրիշ է, չգիտեմ։ Ինչքան ավելի մչուր է մարդը իր մասնագիտության մեջ, այնքան ինքը չի խաբում։ Ես դրանում համոզված եմ ու այս code of ethics կա, հայերեն ոնց է code of ethics։ Էթիկայի կանոնները, ամեն մասնագիտության մեջ կա այդ կանոնները, նույն project management-ի մեջ էլ կա code of ethics, էթիկայի կանոնները ու դա արդեն մասնագետը մի հատ մակարդակի է հասնում, որ ինքը չի խափի։ То есть այդ engineering director ինքը չի խափի հաստատ, որովհետև չեմ կարծում այդ ինչ լինի, էլի, то есть ինքը որ մեկը վերջում ես կարամ իրանից մի հատ կարծիք իմանամ, էլի։ Կանոն դիվելոպերները ոչ թե խափում, այլ ցնողական ինչ-որ բան կա իրան։ Հա, չէ, պրոստը իրանք ուզում են հանգիստ անեն, իրանք ուզում են օրվա այդ 8 ժամի, 4 ժամը PlayStation խաղան, մեկ է բասկետբոլ խաղան ու գնան բոքսի, մեր մոտ բոքսի խմբակ կա։ Ու այն մյուս 4 ժամը develop անեն, հələ okay։ Իրանք դրա համար են տենց estimate անում, որ սենց relax վիճակով կոդ գրեն, էլի։ Չէ, Արմին։ Բայց իմ բախտը բերել է, իմ ծրագրավորողը, այն մյուս աղջիկներս լավն են։ Խելոք են աղջիկները, աղջիկ ծրագրավորողները։ Խելոք կողքս նստած, մի կողքս back-end-ն է, մի կողմս front-ն է նստում, սենց ինձ մեջտեղն եմ ես հիմա։ Ու սենց ոնց որ աչքս վրաներն է, հասկանում եմ էլի ով է շատ գործանում ով չէ, բայց ես micro management էլ չեմ անում, շատ ժամանակ սենց աչք եմ փակում էլի, սենց չեմ ուզում, որովհետև իրանք ուրիշ տեսակ են։ Եթե դու իրանք բան անես, push անես, ստիպես, կգնան։ Ու մի րոպեում կգնան, որովհետև այսօր բոլորս գիտենք, ծրագրավորողների պահանջարկը շատ մեծ է, так что տենց իրանք ոնց որ պուպուշ անելով պետքա տենց համոզելով գործ են անում։ Ու ամբողջ աշխարհում տենց է, բոլոր ծրագրավորողներն են տենց։ Ու իրանք մոտ տենց մուսայով, դե մուսան գա, որ ինչ որ արխիտեկտուրի մի հատ լավ բան մտածի, բայց դրան ձևեր կա, եղեք շատ, էլի, այսինքն դու չպետք է ասես, դե ես որոշել եմ այսենց, դու պիտի այնքան հարցեր տաս իրան, որ ինքը գա դրան, ծրագրավորող ինքը քեզ լուծում առաջարկի, ոչ թե ասես, չէ, սենց եմ որոշել, սենց ենք անել, օրինակ չեմ, այս user management-ը, եթե դու թողում ես ինչ-որ բան ինքն է որոշում, ինքը ավելի committed է լինում, ավելի նվիրված է լինում, ավելի մեծ է լինում պատասխանատվությունը, այս ամբողջ agile-ի հենասյուներից մեկն է, էլի, որ թիմին թողենք մի քիչ ինքնուրույն լինեն, թողենք ինքնուրույն որոշումներ կայացնի, էլի, այդ բոլորը կանցնենք։ Այս planning-ի հետ հա release iteration ասի, այս planning-ը ամենամեծ կտորն է այսել ենք cover անելու, tracking the project-ը արդեն understanding problem, հա պիտի մեթոդներ կա, որի միջոցով կարողանում եք գտնեք problemi solution-ները, то есть դուք որպես project manager պարտավոր եք այդ ամեն ինչ միշտ հաշվի առնել, ռիսկերը ոնց եք ռիսկեր կառավարելու, տարբեր ձևեր, ռիսկերի հավանականությունը պետք է հաշվեք, օրինակ, ինչ impact կունենա, եթե այս ռիսկը տեղի ունենա քո պրոյեկտի վրա, օրինակ, չգիտեմ, կաղա 6 ամսով ուշանա, եթե այս ռիսկը տեղի ունենա, կամ կաղա մենք արդեն over budget լինենք, ավելի շատ ծախսած լինենք, էլի, եթե հանկարծ այս ռիսկը տեղի ունենա, ռիսկերը պետք է գնահատենք պրոբլեմների detection-ի տեխնիկներ կսովորենք ու ամենավերջում արդեն continuous improvement-ը կայզենի ու լինի մեթոդը լսած կաք կայզեն ու լին երկուսն էլ ճապոնական բանից philosophy-ից եկած բաներ են, ու այնքան հետաքրքիր էլի մտել է IT ոլորտ։ Էլի եկել է production-ից, էլի դաժե լինը հաստատ Toyota-ից է եկել, Toyota-ի արտադրական այդ process-ներից է եկել։ Դաժե Henry Ford-ից էլ սկսած այդ process-ները եկել է, Kaizen-ը նշանակում է continuous, ինքը ճապոներեն բառ է։ Continuous improvement, այսինքն դու ինչքան էլ լավ մեթոդներ ունես, դու անդադ improve անես, քո մեթոդները project management-ի լինել էլի principle-ներ ունի, դրանք մենք առանձին կանցնենք, շատ լավ principle-ներ ունի, եթե նույնիսկ մենք մեր կյանքում էլ այդ principle-ները օգտագործենք, ոչ միայն project-ի մեջ, ինքը շատ օգտակար է։ Իսկ ընդհանուր քանի մոդուլ է։ 8 էր ոնց որ, հա 8։
Լինում է որ ասենք մի մոդուլ կա ջարդեմ երկու մոդուլի բանանը Թանուր այդքանն է։ Հա, ու մեկ էլ Introduction to IT Project Manager Software, այս Jira-նա, Trello-նա, Asana-նա, իրանք տարբեր բաներ են, software-ները, որի միջոցով կառավարում ենք պրոյեկտը։ Մենք Jira-ով ենք աշխատելու, դուք Jira-ին եք սովորելու ընթացքում, տենց էլ լիքը feature-ներ կա, ինքը շատ հարուստ feature-ներ ունի, միջալից որ շատերը դաժե միջևեր չեն օգտագործում։ Կասեմ դրանք։ Так Հիմա եկեք հասկանանք տարբերությունները, ինչ եք կարծում, ինչ տարբերություններ կան project-ի եւ operation-ների։ Եկեք մի քիչ քննարկման նմանան։ Միջած ներքևում ջուր կա, եթե կուզեք, կարաք գնաք վերցնեք ջուր, սուրճ։ Կարող ուզեք անջատենք, մի տեսակ շոկ չի, թե ես եմ շոկ։ Լավ, մի քիչ հետո կարելի է անջատել։ Ես ոնց որ մի քիչ կարդացել էի պրոյեկտի ու օպերացիայի օպերեյշնի տարբերությունները, որ մեկը վերջավորը, մեկը ոչ։ Լավ։ Մեկը ընթացքի մեջ անընդհատ կարա շարունակվի, պրոյեկտը շարունակվի, իսկ մյուսը վերջավորը, այսինքն իրան դեդլայն կա, կոնկրետ վերջացավ, պրոյեկտը էսա վերջացավ։ Okay։ Հիմա եկեք այս համաձայն եմ, այս 4 կետերի վրա անցնենք ու ձեզ մի հատ առաջադրանք կտամ, հիմա արագ տենց կանեք 6 հոգի եք, չէ, 3-3։ Այո, պրոյեկտը ինքը ժամանակավոր է, то есть պրոյեկտը ունի սկիզբ ու ունի ավարտ, ձեր ինտերնետների ժամանակել եմ, ձեզ հարցրել եմ ու բացատրել եմ, իսկ բանը operation-ը ինքը ongoing է, ու ինքը անընդհատ կրկնվող է, այն նույն բանկային սիստեմ, բանկային այդ գործերը մեծ մասամբ իրանք operation են, իհարկե նայած բաժիններում են, օրինակ մարքեթինգում իմ կարծիքով մի քիչ տարբեր են պրոյեկտները, այդ ռուտինի չի այդքան գործում, դա մի քիչ կարող ավելի հետաքրքիր լինի, էլի։ Այս դեպքում, պրոյեկտի դեպքում ինքը լրիվ նոր աշխատանք է ու լրիվ նոր outcome է։ Ամեն անգամ որ պրոյեկտը վերջացավ, մենք մի հատ լրիվ նոր outcome ու մենք երբեք չենք ունենում երկու պրոյեկտ իրար նման, որ դրանով է հետաքրքիր։ Ինձ չգիտեմ, ինձ որպես project manager էդ է գերում, օրինակ մարդկա իրան կոմֆորտ է, որ միշտ նույնը լինի։ Մի հատ ընկերություն է ԻՊԱՄ-ում աշխատում, ասում է ամեն տարի նոր պրոյեկտ են բերում, հոգնեցինք, բան, ինքն ինձ ուզում է որ նույնը լինի, նույնը իրան տենց կոմֆորտն է։ Օրինակ ես չէ, ես սիրում եմ որ տարբեր լինեն, challenge-ներն են տարբեր, թիմն է տարբեր լինում, կլիենտներն են տարբեր լինում ու outcome-ը անընդհատ տարբեր է լինում։ Դրանք հետաքրքիր է որպես պրոյեկտ, էլի։ Ու terminated when objectives are met։ Հիմա այս մյուս կողմն էլ եթե մենք նայում ենք դրա հակառակն է, այս operation-ը անընդհատ կրկնվող գործողություններն են, որտեղ outcome-երը միշտ նույնն է լինում, դու ամեն օր նույն բանն ես անում, նույն բանն ես ստանում քո գործի արդյունքում, լավ։ Հիմա ես ուզում եմ տենց 3-3 նստեք, թղթեր ունեք, չէ՞ ձեր մոտ։ Ամեն մեկը մի քանի կարող ես գալ ստեղ, հա։ Ես հիմա երկու թիմերին էլ ասելու եմ, որ գրեք 5 հատ աշխատանք, ընդհանրապես պես տայմերը միացնեմ 5 րոպե եմ ձեզ տալու, կակրած մի հատ իջնեմ ներքևից ջուր վերցնեմ։ Ինչ լավ 5 չէ, ինչքան կարակ տեսնենք ով ավելի շատ կգրի աշխատանքներ, որոնք կհամարեք operation-ով։ Օրինակ շատ ժամանակ մեր մոտ ասենք լինում է ինչ-որ իմ պրոդուկտի մասով, չէ՞, ասենք ստրիմինգը ձեր բաժինը operation-ը անում։ Իմը պրոդուկտ է, բայց ես շատ ժամանակ մտնում եմ այս operation-ի մեջ, Արմինեն գիտես, որտեղ ինձ հետաքրքիր է իմ այդ operation, իմ պրոդուկտը օգտագործողը, այդ օպերացիաները, այդ կրկնվող գործողությունները ամեն օր ոնց է։ Իրանք այդ ամեն օր այդ գործողությունը նույնը, տես ասում եմ, ձանձրացել եմ ես ստրիմինգ օպերատորներ, չէ՞, պաշտոնը։ Ստրիմինգ օպերատորը ես ձանձրացել եմ ամեն օր ինքը այդ նույն բանն է անում։ Ինքը այդ նույն բանն անում է իմ պրոդուկտի միջոցով։ Դրամարնակ ինձ հետաքրքիր է բոլոր այդ operation-ի կետերը, որ ես գնամ մտնեմ, հասկանամ իրանք ինչ խնդիրներ ունեն, ինչ ամենօրյա ինչ են լուծում, ինչ խնդիր կա։ Ու տեղից ես իմ պրոդուկտը ավելի լավացնում եմ։ Հիմա ոչ միասին բայց քննարկեք ու գրեք operation-ի որոշ գործեր, որը համարում եք operation-ը։ Շեմ, օրինակ ուսուցչի գործը, հա։ Իրականում IT ոլորտի մի քիչ ձեզ դժվար կլինի, որտեղ IT ոլորտից չեք, բայց IT-ում էլ կա operation բնականաբար, էլի։ Եթե կարաք գրեք, օրինակ support-ը։
Ռոս, նայ, որ պրոյեկտը հանձնեցիր բրծար, հասմիկի գործը լրիվ operation-ն է, որովհետև ես պրոյեկտը հանձնեցի բրծար, ինքը ongoing ամեն տարի ամեն ամիս ամեն օր նույն բանն անում այդ պարտներների հետ, իրանն է operation-ը։ Support-ը ձերն էլ է operation։ Всё, ինչ գրել եք, եկեք ներկայացրեք։ Ձեզնից սկսենք։ Արմեն ինչքան գրել եք, արդեն ներկայացրեք։ Մենք բանկային գործը, հաշվապահությունը, ուղղագրությունը, դասավանդումը ընդունել ենք որպես Բանկային գործ ինչ նկատի ունեք։ բանկային գործը ներկայացրենք բանկային գործ։ Շատ լայն եք։ Բանկի ռկող կտնստած։ 10-ի աշխատող էի նկատի։ Սերվիսը, հա, երևի։ Օրական, հա, սերվիսը, էլի, օրական ինչ է լինում։ Նույն ամենը նույն գործարքները։ Ամենից օպերատորներն ասում են իրականում։ Բանն է, ֆրոնտի սպասարկողներն են, չէ՞։ Հա, բայց նայած հա որ բեքն էլ օպերեյշններ ունի անընդհատ կրկվող, դա կլինի իրավաբանական բաժինը, ֆինանսները, հաշվապահությունը, կլինի HR-ը։ Իմ համար մենակ մարքեթինգի բաժինն է, որ կարա մի քիչ հետաքրքիր լինի, մեկ էլ IT բաժինը, բանկի մեջի դիպարտմենտներից, որ պրոյեկտներ են անում։ Ինձ տենց հատում, չեմ կարծում, թե ավել բան կա այնտեղ, չէ՞։ Ռոզա Բանկերը մենքան ուշ են չէ պրոյեկտներ անում։ Ուրիշ։ Չէ, իրանց մարքեթինգը իրանք տան են։ Մարքեթինգը անում, ահա, չեմ կարա չանեմ։ Դե դասավանդումը։ Հա։ Ուսուցիչների տեսանկյունից Լավ։ Դուք ինչ եք գրել հաց։ Մի երկուսը միջելիա HR, Շատ լայն ես գրել։ շատ լայն։ Բայց HR-ի գործերը հա, ongoing բանը, հա։ Customer support, Հա, հա, որ։ account management-ը ոնց որ ունենք, Հա։ teaching-ը, այդին բանով, ուզում հասկանամ կարանք մարքեթինգը դիտարկենք որպես operation։ Չեմ կարծում, այսինքն նայած մարքեթինգի որ բլոկը։ Հիմա նայ, օրինակ մի տարվա ստրատեգի ես գրում, ու այդ մի տարվա ստրատեգին պետք է իրականացնես, KPI-ներ ունես, OKR-ներ ունես, պետք է իրականացնես մի տարի, որ վերջից, այնտեղ դու պիկը տարբեր պրոյեկտներ ես անում, մարքեթինգի մեջ։ Մարքեթինգը մի քիչ ավելի project-wise է։ Ու հենց agile-ը հեսա որ մենք անցնենք այն ինդուստրիաները, որտեղ կարելի է agile օգտագործել, IT-ի հետ կա նաև մարքեթինգը, то есть մենակ IT-ին չի, որ դու agile օգտագործել ես։ Ցանկացած ինդուստրիա, որտեղ որ non-tangible բանա դուրս գալի, outcome-ա դուրս գալիս, ու knowledge based է։ Հա, այսինքն դու շենքի շինարարությունը երբ որ սկսում է, մինչև սկսելը հստակ ամեն անկյունը պլանավորված է, նախագծված է, չէ՞, մինչև չանեն, մինչև վերջ նախագծումը չեն սկսի։ Իսկ օրինակ IT-ում տենց չի, IT-ում առանց մինչև վերջ պատկերացնելու սկսում են։ Այսինքն դրա համար ենք ասում knowledge work-ը, սա մյուս դասերի ընթացքում տարբերությունները դες կացա, որն է knowledge work-ը։ IT-ից դուրս marketing department-ը որպես այլ operations-ի համահունչ։ Նայած ով էլի, եթե IT բաժնում նստած, չգիտեմ, զանգերի ինչ-որ պատասխանողը, հա, դա operation-ը, բայց այն որոնք ինչ-որ promotion-ներով են զբաղված, տարբեր պրոյեկտներ են անում, ֆորումներ, եսի ինչեր են անում, էքսպոներ, բան, դրանք ամեն մեկը ոնց որ փուճուր պրոյեկտներ են։ Բժշկություն։ Ստելա վիճելի, օրինակ մի հատ վիրահատություն, մենք ինչ կարանք դիտարկենք որպես պրոյեկտ։ Նայ, վիրահատությունը կարա լինի որպես պրոյեկտ, որտեղ ինքը պլանավորվում է, ինքը ունենք outcome ենք ունենալու, ինքը մենք մոտավորապես գիտենք ինչ ժամկետներ, ինչ բան է, ինչ մեծության վիրահատությունը։ Մի հիվանդություն, որը ինչ-որ աճող բան կա օրգանիզմի վրա, ու տարին մեկ ինչ-որ միջամտություն է պետք դրա համար, ոնց որ ինքը շարունակում։ Այդ ինչ հիվանդություն է, տարին մեկ։ Արմինի ֆանտազիա վերջ չունի։ Նմանատիպ շարունակական ինչ-որ բուժում է, Լավ, ամբուլատոր այդ պոլիկլինիկաների բժշկությունը, դա operation է, հստակ։ Հա։ Հա, չէ։ Հա, sales-ն էլ է հիմնականում, ես օրինակ sales-ում եմ եղել, ես ձանձրանում էի արդեն, IAB-ում, ես բավական կորպորատիվ վաճառքներն էի անում։ Նայ, կորպորատիվ վաճառքներ ես անում, բայց դու ամեն անգամ, եթե դու նույն պրոդուկտն ես վաճառում, դու ամեն անգամ նույն բանն ես անում։
Հա կարող է գնում ես հանդիպումների, կորպորատիվ պրոյեկտեր։ Օրինակ հա լավ, ասենք թե Ակբայի հետ աշխատում ենք, Ամերիայի հետ աշխատում ենք, բերում ենք պրոյեկտներ, Ակբայից Ամերիայից։ Ինքը տենց փուճուրի պրոյեկտեր, բայց ընդհանուր առմամբ եթե դու B2C-ական sales ես նայում, ինքը operation է, էլի։ Լույն նայած ինչ բնավորում անեցից։ B2C-ն հաստատ operation է։ Կարծիքով։ Okay, հիմա պրոջեկտի ատրիբուտները որ նայենք մի հատ արագ, քանիսն է երեխեք, մենք ունենք չէ ժամանակ։ Երևի երկու սլայդ էլ կհասցնեմ պրոջեկտի ատրիբուտները, դե ինչ կա պրոյեկտի մեջ, որ մենք համարում ենք, որ դա պրոյեկտ է, դա purpose-ն է, այսինքն հստակ կա նպատակ, վերջում ինչ outcome ենք ունենալու, ինչ արդյունքներ ենք ունենալու։ Կա life cycle պրոյեկտի, իսկ օրինակ operation-ի մեջ life cycle չկա, մենք ունենք պլանավորման փուլ, մենք ունենք իրականացման փուլ, հետո դա monitoring ենք անում, հա, հետո control ենք անում, հետո lessons learned ենք անում, սխալների վրա սովորում ենք, այդ փուլերը պրոյեկտի մեջ կա, հա, մենք դա արդեն առանձին agile-ի կտորով էլ անցնել ենք, ավելի մանրամասն էլ այս մասը։ Time constraints կա, հստակ ժամկետ կա, օրինակ operation-ի մեջ հստակ ժամկետ չկա։ Օրինակ, տես ասում է sales-ը, հստակ ժամկետ չկա։ Հիմա թե հերթով բոլորով նայենք sales-ը, չի տեղավորվում։ Cost-ը, այսինքն պրոյեկտի համար կա հստակ բյուջետ, որի մեջ պետքա տեղավորվենք, լավ։ Իր կոմպլեքսայնություն է, այսինքն ինքը մի քանի կոմպոնենտների հետ, մի քանի դիպարտամենտների հետ ենք աշխատելու, մենք մարքեթինգի հետ աշխատելու ենք, սեյլզի հետ աշխատելու ենք, որպես IT project manager, support-ի հետ աշխատելու ենք, այսինքն ինքը կոմպլեքս է, դա ծրագրավորողները դե կան։ Հետո երբեք երկու պրոյեկտ իրար նման չի լինում, իրենք տարբեր են լինում, լավ, սպասումները, միշտ կարա լինի նենց, որ ինչ-որ մի ուրիշ հատկապես IT-ում, հա, կլիենտը գալիս է իր requirement-ներով եւ ինքը նույնիսկ չի պատկերացնում վերջնական ինչ տեսք ունենալու իր ուզածը։ Բայց հետո վերջում կահա մի բան ստանանք, որը որ չհամապատասխանի իր պատկերացրածին, որտեվ սա ինչով է դժվար, նույն շինարարության ոլորտում, երբ որ արդեն ամբողջը նախագծում ենք, նույնիսկ 3D մակետով ամեն ինչ ցույց ենք տալի, պատկերացնում է ինչա վերջում ստանալու, ստեղ չկա տենց բան, դրա համար մի քիչ շատ բան է, էլի, դες կարա այդ scope-ը define անելը շատ դժվար է, դες ինչա ուզել եւ վերջում ինչ ենք ստացել, հա։ Հիմա տեսեք, եթե մենք նայենք այս ընդհանուր պրոյեկտների մասով էր, հիմա նայում ենք IT պրոջեկտները։ То есть ինչ տեսակի պիտի լինեն։ Օրինակ ունենք պրոյեկտներ, որ կարող լինեն hardware պրոյեկտներ, կարող են լինել software, տարբերությունները որն է, գիտեք։ Մեկը սարքակազմին է, մեկը ծրագրական։ Չէ, կանցել ձեր բանում պոլիտեխնիկ, չէ՞, ասի։ Դե hardware-ը այնա, որ մենք բան ենք անում, ասենք թե չի։ Ինչ է, հա, okay։ Լապտոպը ամենատիպիկ օրինակը, hardware-ը հենց ինքն է, հենց լապտոպն է, իր պլատաներով, իր ամեն ինչով, այսինքն այն ինչը որ շոշափելի է։ Կամպանիաներ կան, որ դա էլ են իրանք անում, soft-ն են իրանք անում, то есть մեջ ծրագրերն են իրանք անում, սպասարկումը այդ կհամարվի hardware պրոյեկտներ։ Կա պրոյեկտներ, օրինակ մեր հիմնական պրոյեկտները software են, то есть մենակ իրանք software են տալիս, շոշափելի չեն, ծրագիրն ենք մենակ տալիս, էլի դա։ Հիմա օրինակ team of students create a smartphone application and sell it online։ Ասենք ստուդենտները, որոնք մի հատ application են, mobile application են պատրաստել ու վաճառք են անում, ինչա։ Software-ը, չէ։ Company develops a driverless car։ Առանց վարորդի մեքենա են արտադրում։ Hardware, Software development team adds a new feature to an internal software application for the financial department. Ներքին tool են միացարկում ֆինանսական։ Okay, դա է software, մյուսը օրինակ sales-ի ոլորտում CRM, ինչ որ CRM-ը գիտեք ինչ է։ Հա, ապավումը ոնց է։ Customer relationship management, էլի ինքը software-ը, որի միջոցով կառավարում ենք մեր հաճախորդների, իրենց տվյալները, բազաներն ենք պահում, հա, եթե պետք է օրինակ mailing ենք անում, այս կամպանիաներին էլի ինքը software-ը։ Մյուսը օրինակ չգիտեմ, կառավարությունը ինչ որ երեխեքի վակցինացիայի ինչ որ tracking-ի բանա, soft-ը ուզում։
develop-անի, էլի ինքը software-ը, հա։ Իմիջիալից պրոյեկտները կանանինը շատ փոքրից, ոնչև, չգիտեմ, 3 հոգանոց փոքր team, փոքր պրոյեկտից, որը որ ինչ որ հիմա մենք անում ենք այդ մեր նախորդ խմբի հետ, օրինակ HR-ական մի հատ tool սարքելուց, վերջացրած մի ամբողջական, ասենք թե բանի, custom clearance-ը ոնց էր հայերեն, մաքսազերծում, հա, մաքսազերծման մի ամբողջ պետության մաքսազերծման համակարգ սարքելը։ Օրինակ մեր մոտ հիմա ունենք մի հատ կամպանիա Synergy, լսած կլինեք։ Synergy-ն ինքը, ասենք, միայն տարբեր պետությունների հետ են աշխատում։ Այդքան ես էլ էի ժամանակին ուզում գնայի, բայց հետո հասկացա, որ ինչ լավ է չեմ գնացել։ Նորքի ճանապարհն է։ Իրանց պրոյեկտները շատ մեծ պրոյեկտներ են, ասենք, տարբեր կառավարությունների հետ են աշխատում, իրանց, ասենք, այդ մաքսազերծման ամբողջ համակարգ կամ ամբողջ պետության դատական համակարգի մի քիչ ներքին բաներ կա, ամեն դեպքում նայ, ինձ դուր չեկավ է, որ տերը, մեր մոտ էլ է տերը հայ, ես միշտ մտածում եմ, եթե ես ուրիշ կամպանիա գնամ, պետք է տերը հայ չլինի։ Չգիտեմ, ինձ դուր չեկավ, հետո ընդեղ էլի ինչ-որ ներքին հարց, չգիտեմ, տարբեր, ինչ-որ վատ բանել ես այդ տարբեր։ Հա, բայց պրոյեկտը, հա, ինձ թվա Synergy-ն ես ասում, պրոյեկտը, հա, դե ինքը շատ challenging է, ասենք, ու թույն է вообще, հա, հավես է ինքը մեծ պրոյեկտներ, բայց դե փոքրից պետք է սկսեք, էլի, եթե ավելի փոքր հեշտ պրոյեկտների, հետո տենց մեծ պրոյեկտներ իմիջիալոց կարա բաժանվի, հեսա որ կանցնենք մենք product portfolio եւ program, դա կարա լինի մի հատ program, իր տակից մի քանի պուջուրի պրոյեկտները, որովհետեւ իրական կա այդքան մեծ պրոյեկտը մի հոգի չկարողանա կառավարի, ինչ որ կոմպոնենտներով առանձնացրած լինեն, էլի։ Հա, էլի տենց հետաքրքիր, ուզում եմ ասեմ, ձեր պատվիրատուները կարան ընդհանուր լինեն կառավարություններ տարբեր, էլի, այդքան տենց մեծ պրոյեկտներ կարա լինեն։ Այդպես եւ մենք երևի մի հատ արագ սրա վրա կանցնենք, այս վերջինու հիմքն է, սա արդեն project management-ի, այս 3 կարևոր ուղղություններն է, constraints, սահմանափակումներն է, որը մեզ դնում է ձեր տեստերի, ով որ տեստագրել, մեջ այս հարցերից մեկը կար, scope-ը, cost-ը եւ time-ը, եռանկյունն է, որ 3 գագաթներով դրանք են հենց սահմանափակումները, դա ինչ եք հասկանում սա ասելով։ Օրինակ Զորայր, դուք ինչ եք հասկանում։ Օրինակ եթե մենք ասում ենք Զորայր, չէ, ճիշտ է միշտ, որ ասում ենք օրինակ ժամանակը սահմանափակող է պրոյեկտի, բյուջեն ու սկոփը։ Պետք է շատ ժամանակի մեջ շատ բյուջեով կարողանաս իրականացնել։ Այդ երկուսը ճիշտ է ասցիք, իսկ երրորդը սկոփը Սկոպը երրորդ իրակողն է, սկոպը գոլը, այսինքն, այդ էլ այն ինչ որ ուզել են, հայերեն շրջանակները, պրոյեկտի շրջանակը, հա, հայերեն տենց որ թարգմանում, պրոյեկտի շրջանակներ կամ պրոյեկտ, հա, էլի շրջանակ կարելի է թարգմանել, այսինքն հստակ սահմանները, ինչ են մեզանից ուզել, այդ սկոպն է, այս երեքը, то есть սկոպը, time-ը, բաջեթը, միշտ հիշեք, հետո մենք ավելի ուշ կանցնենք տարբերությունները, ոնց է agile-ում օրինակ scope լրիվ անսահման է, իսկ երկու սահմանափակում ունի cost-ը եւ deadline-ը, որովհետեւ agile-ում եթե քեզանից ուզում են մի ծրագիր, նայ ծրագիրը, այդ software-ը կարող անսահման ինքը լավանա improve լինի։ Երբեք չկա IT պրոյեկտ, որ ինքը վերջանա, то есть ինքը միշտ improvement-ների տեղ ունի, միշտ ավելի լավ feature-ներ, ավելի նոր feature-ներ, ավելի ոնց որ should have, could have, հավեսելի feature-ներ, չգիտեմ, ինչ-որ luxury feature-ներ, ու ինքը կարող անսահման մեծանա IT-ին։ Օրինակ բանը waterfall-ի դեպքում հստակ է, մենք վերջը գիտենք, IT-ում չգիտենք, ու դու անսահման կարաս լավացնես։ Ստեղ քեզ երկու բան է սահմանափակելու ժամկետները եւ բաջետը, то есть եթե հաճախորդն եկավ, դու ասում ես ինչքան ժամանակ եւ ինչքան բաջետ ունես, օքեյ, տվեց, դրա շրջանակում ես քեզ տալու եմ մաքսիմումը, то есть իմ developer-ների ես կստանամ ամենալավ solution-ը դրա շրջանակներում, դրա համար ինքս դա շատ ճկուն է, էլի, այդ համարում, որ դու պետք է տաս maximum value քո stakeholder-ին։ Այս կներես, բանակ եթե նա բաթն է։ Հա։ Պատվիրում։ Այդ բաթումը կարա չէ, ստակ սամավեց կողով աշխատի, ասում
Էսա, չէ՞։ Հա։ Թե նորից բանա, նորից նկատում եմ Հարց չհասկացա։ օրինակ պարտներս մի հատ բաթն ա ուզում։ Դա քննարկվում է, եթե այդ բաթանը ծախսի հետ կապված չի, մենք իր շրջանակներում իր կոպիտ ասած հավելավճար չենք վերցնում։ Բայց եթե ինքը ուզենա մի հատ նոր կոմպոնենտ, մի հատ նոր սերվիս, որ պետք է այդ պրոդուկտի մեջ մենք ավելացնենք, մենք բնականաբար վերահաշվարկ ենք անելու, իր եթե արդեն վճարել է, հետո ավել կվճարի, եթե չէ կոնտրակտ, ոչ մի եթե հələ լայվ չի գնացել, կոնտրակտի մեջ գինը կփոխենք։ Նկատում եմ սկոպը միշտ չի, չէ՞, երևի վիճելի։ Վիճելի անսահմանափակ։ Միշտ անսահմանափակ է։ Միշտ ինքը կարող ուզի լավացնի պրոդուկտը։ Երեք IT պրոյեկտը անverջ լավանալու տեղ ունի։ Ինքը կարող ինքը կարող մեծանա այդ պրոդուկտը ինչ-որ sense նոր կոմպոնենտներ ունենա։ Մեր ինչ պրոդուկտ է։ Հա, մի հատ անցած երեխեքի հետ, անցած խմբի հետ գրեցինք պրոյեկտ LMS-ների մասին, այդ Moodle-ի նման բան էինք սարքում։ Կոնկրետ ես որպես դասախոս ինձ այդքան չեմ հավանում Moodle-ը ու ուզում եմ ինչ-որ նոր տեստեր էի սարքում։ Ձեր համար եմ սարքել, կտամ այսօր անելու եք on-line, կուղարկեմ կանեք։ Բայց բոլոր այդ application-ները վճարով են։ Գալիս է ինչ-որ մի պահ, որ օրինակ 5 ուսանողից ավել ես չեմ կարողանում տեստ տամ, վճարել էր ուզում։ Հիմա մեր երեխեքը որ պետքա պրոյեկտ անեն, ասա երեխեք, եկեք դուք մի հատ այդ պլատֆորմ սարքեք, համար ես ձեր առաջի յուզերն եմ լինելու, համ թեք 42-ը կլինի, համ էլ կվաճառենք ուրիշ տրեյնինգ կամպանիաների վրա։ Ու սկսեցինք մտածել LMS-ի մասին, որ դասախոսը կարանա իր նյութերը տեղադրի, քուիզեր սարքի, տեստեր սարքի, ներկա բացականներ անի ուսանողների, այդքան բան։ Հիմա ասեն սահմանափակվեցինք, ու օր-օրի այս երեխեքը հավաքվում են, գրում են, լավացում, դարավ հասավ Udemy-ն ով է լսել։ Udemy-ն Coursera, Udemy, ինքը on-line կուրսերի վաճառքի շատ մեծ պլատֆորմա է, ինքը շատ Ընթուք մինչև իր մեջ ինքը կվաճառի բան, LMS վաճառի, այտենց մեծ, հիմա մեր պրոյեկտը այնքան մեծացավ, ասես դարավ եսի միշտ, դարավ որ տրեյները կարա ինքը մտնի տեղ, ինքը իրան վիդեո անի, ինքը իր վիդեոն վաճառի, հետո ինքը կարա բան անի, ռեյտինգավորվի, հետո ինքը կարա ինքը իր promote անի, իր վիդեոն ինքը իր վիդեոն, շուտ շատ մեծացավ, ու էլի կմեծանար էլի, եթե մեր կորսը չվերջանար։ Ուզում ասեմ IT-ում տենց անսահմանափակ մեծանում է, դրա համար այնտեղ stop անողը time-նա մեկ է cost-նա, որ դու դի արդեն սկսես negotiate անել։ Իսկ waterfall-ում այս scope-ը հստակ տված է, ասում ես ուզում եմ 18 հարգանի շենք, այս մատերիալով, այս չգիտեմ բետոնով, բետոնը այս ինչ մարկայի պետք է լինի, հստակ ամեն ինչ տրվում է։ То есть դրա համար IT-ն ինքը դրանով է էլի հետաքրքիր, որ ինքը անսահման մտքի թռիչք է, այդ ծրագրավորողի, այդ ինժեների, հետաքրքիր արխիտեկտուրա գծողի մտքի թռիչքն է, էլի դրա համար ինքը հետաքրքիր է։ Այսօր եթե կուզեք մենք սրանով սահմանափակվենք, քանիսն է Մյուս դասի կսկսենք 6:40, ես ձեզ նյութեր եմ ուղարկելու, assignment-ներ եմ տալու, տեստել եմ տալու, անելու եք։ Տանը, հա, կուղարկեմ, որ մինչև մյուս դասը կանեք։ Gmail բանում Drive-ում ունենք folder shared, որտեղ ես դրել եմ գրքերը, ամեն օր դնելու եմ PPT-ները, այս պրեզենտացիաները, որ դուք նորից էլի կարդաք, բայց ինչ որ տալիս եմ պետքա կարդաք, որտեղ նայեք, այսօր ես ես պատմում եմ, այս պահին հասկանում եք, բայց պետքա կարդաք էլի ավելի շատ, որտեղ ճիշտ է, ոնց որ մի քանի գրքեր եմ ես դրել, պետքա ապայման կարդաք, որտեղ չեմ կարողանա ես այդքան բան այդ topic-ի մեջ ձեզ տամ, դուք էլ պետքա կարդաք, համ էլ ձեր անգլերենը կլավանա շատերի, այդ կարևոր է, որտեղ ձեր working language-ը անգլերենն է լինելու։ Դուք այդ տերմիններին կսովորեք, գրելաձևը կսովորեք այդ տերմինների, դրա համար պետքա կարդաք։ Ես ձեզ ինչ որ պետքա մենք արդեն կոմունիկացում ենք Slack-ով։ Եկա ձեզ invitation։ Okay։